Բայց գալով էլի քաղաքացիներին, պարոն Նահապետյան, դուք շատ լուրջ, շատ կարևոր քաղաքացիական նախաձեռնության մեջ եք ընդգրկված, դուք ընդգրկված եք գեներալ Գրիգորի Խաչատուրովի հանրային պաշտպանության նախաձեռնության մեջ։ Իմ գործընկեր Վահե Հովանիսյանը հրապարակային հայտնում էր այն տեսակետը, որ Գրիգորի Խաչատուրովի պաշտպանությունը հայկական պետության պաշտպանությունն է, այն անհրաժեշտ է վերափոխել զանգվածային քաղաքացիական շարժման։ Գրիգորի Խաչատուրովի պաշտպանության պրոցեսը պետք է հանել զուտ իրավապաշտպանության հարթությունից, սա պետք է տեղափոխվի պետության պաշտպանության և հանրային հաշտեցման դաշտ։ Ես գիտեմ, որ այս առաջարկը շատ մեծ արձագանք է ստացել, ինքս էլ հետևել եմ։ Նախ ուզում եմ ձեր կարծիքը իմանալ այս հարցի վերաբերյալ և այնուհետև ինչպիսին են այն կոնկրետ քայլերը և ճանապարհային քարտեզը, որով պետք է գնալ։ Շնորհակալություն։ Միացրեք ընդդրումը։ Արդեն մենք իրավունքի դաշտից բերել ենք հանրային դաշտ։ Ըստ նախաձեռնությունը հանրային դաշտում որոշակի կեցված դրսևորումն է։ Ակրակ դեպքում փաստաբանները կամ փաստաբանի իրենց գործառույթները կարող են իրականացնել։ Բայց մինչև նախաձեռնության ծրագրերի քայլերի մասին ասել, այնուամենայնիվ ես ցանկանայի շատ հակերջ նաև արձագանքել արձակող թեմային, որտեղ ես դա կարևորում եմ և փորձենք ում պատճառ է գտնել այս ամեն ինչի։ Ես ունեմ իմ տեսակետը։ Եվ այսպես, երբ ասում են քաղաքացի, քաղաքացին ով է, ով ունի անձնագիր, որտեղ գրանցման վայր կա, որը կարող է մասնակցել ընտրությունների, հա մեր ընկալումների դաշտը սա է, բայց քաղաքացին դա չէ, դա ինչպես ասենք անհրաժեշտ ատրիբուտն է, քաղաքացին նա է, ով գիտի իր իրավունքները և պարտականությունները։ Ի դեպ, արևմտյան ամբողջ ընտրական գաղափարախոսությունը հիմնված է կեղծիքի վրա, որտեղ երբ համատարած մարդու իրավունքներից են խոսում, երբեք չեն խոսում պարտականություններից, իրավունքը պարտականություններից զատելը նշանակում է աղճատել մի ամբողջություն։ Հիմա մեր երկրի Հայաստանի Հանրապետության, երբ ասում են քաղաքացի, իրենք իրենց իրավունքները գիտեն, եթե ասում են քաղաքացի, իրավունքը գիտի, գիտի իր պարտականությունները, հետեւաբար եթե մարդը մի բան չգիտի, ոնց կարող է դրան տեր կանգնել։ Հաջորդը, երբ այդ նույն քաղաքացին ամենակարևոր գործառույթը գնում է ընտրության, ենթադրենք համապետական ընտրությունների, սուբյեկտիվիզմը ընտրությունների ժամանակ 100% է, ինչու՞, որովհետև եթե ցանկացած քաղաքացու հարցնես, երբ որ դու ինչ-որ մեկին ձայն ես տալիս, այդ անձը ինչ բնութագրիչներով կամ չափորիչներով ես գնահատում, այն որ ծրագրեր են գրում և ծրագրերի հաղթող ուժը ծրագրերը հետո կյանքի չի կոչում, որից է պատասխանություն չի գրում ինքը դրա համար, թե ես գտնում, դա սխալ է։ Երբ ընտրողը գնում է ինչ-որ մեկին ձայն տալու, իրեն հարցնում են, ասենք, ես պարբերաբար և հաճախ հարցել եմ, ինչ մասնագիտություն ես, դու որ ինչ-որ մեկին ձայն ես տալիս, դա ինչ մասն է, ասենք, երկրի կառավարիչը կամ նախկինում, երկրի վարչապետը նախկինում նախագահ ինչ մասնագետ է, դու ասում ես քաղաքական գործիչ։ Ընդ որում, այս պատասխանը նաև տալիս են կարկառուն քաղաքական գործիչները։ Վերջին հաշվով քաղաքացին գնում է ձայնա տալիս ինչ որ անձի և քաղաքական թիմի, որը գործառույթ է իրականացնում, այդ գործառույթի անունը կառավարում է կոչվում։ Եվ այն խումբը, որը այն թիմը, որը հաղթում է, իր առաջին դեմ կոչվում է կառավարիչ։ Գործառույթը կառավարում, իսկ օղակը, որը որ իրականացնում, կառավարություն։ Հիմա քաղաքացին արդյոք ունի նվազագույն գիտելիքներ կառավարումից, իսկ ինքը պարտավոր է իմանալ, ինչու՞, որովհետև ինքը պետք է ընտրություն կատարի տարբեր քաղաքական թիմերի միջև, ինչ կրիտերիաներով, օրինակ առաջին դեմքերով, մենք Արևելքի ժողովուրդ ենք, սովորաբար ծրագրերին չենք նայում, մենք նայում ենք առաջին դեմքերին, օրինակ ինչ կրիտերիաներով, բոլոր այն կրիտերիաներով, որոնք անձին կընտրվում են, այդ կրիտերիաները սուբյեկտիվ են, խիստ սուբյեկտիվ, սկսած անձնական հակուկապից, իր այսպես երևալու կարողականությունից, իր պոպուլիզմից, իր ընտանիքից, իր շրջապատից, այս բոլորը կառավարման հետ կապ չունի, իսկ ընտրողը գնում է կառավարիչ ընտրելու։ Հիմա նայեք 1991 թվականից սկսած, ի՞նչ է, մեր ժողովուրդը գնաց է կառավարիչ ընտրել, ընտրելու չափորոշիչներ, առաջին, այդ կառավարիչը պետք է ունենա կրթություն, կառավարման կրթություն, որը մասնագիտություն է, երկրորդ պետք է ունենա աշխատանքային փորձառություն, որպես կառավարիչ, երրորդ
Կառավարման ժամանակ ցույց տված արդյունքներ։ Հիմա մեր քաղաքացին, որ ասում ենք, դու որ ընտրում ես, օրինակ, ես չափորոշիչներով գնահատում ես, իհարկե ոչ։ Ավելին ասեմ, քաղաքական կարգառում գործիչները անգամ այդ չափորոշիչներով չեն գնահատում, թե որ թիմին, ինչպես ասում են, աջակցել օգնել։ Եվ ըստ այդմ մարդիկ կառավարումը խառնում են ղեկավարման հետ։ Ղեկավարում են մարդկանց, կառավարում են պրոցեսները։ Երկրի առաջին դեմքը, որ նստում է, ինքը պրոցես է կառավարում, ինքը գործառույթը կառավարում է։ Եվ ըստ այդմ մարդիկ գնում են սուբյեկտիվ ընկալումներով սխալ, ուրեմն ընդդիմություն են կատարում։ Վստահաբար, որտեղ ասում 100% սուբյեկտիվիզմ է։ Եվ ամենակարևորը 91 թվականից սկսած, իհարկե առաջին ընտրության մասին չեմ ասում, Արցախյանի հետ կապված, դրանից հետո բոլոր ընտրությունները անխտիր, ինչ էր արվում։ Մարդկանց մեջ մտցվում էր հանրային ընկալումը ստորադասելու անձնական ընկալմանը կամ շահը։ Այսինքն մարդուն, երբ որ ասում են, կարևորը քո շահն է, քո անձնական հանրային շահ գոյություն չունի, մեկ անում էլ ձայնը տաս այդպես է լինելու։ Այսինքն ինչ ասում։ Մարդուն կամ քաղաքացուն փորձում են հանրային շահի գիտակցումը ստորադասել անձնական շահին։ Եվ դա ոնց է դրսևորվում։ Ընտրակարշակով։ Ընտրակարշակի տարբեր դրսևորումներ։ Այսինքն մարդ ասում է, ես շահ ունեմ, մեկը պաշտոնի խոստումով, մեկը գումար ստանալով, մեկը գյուղատնտեսական աշխատանքի համար որոշակի օգնություն։ Այսինքն ինչ է արվել այս կառավարման ընտրությունների ժամանակ, ինչ է արվում։ Մարդկանց ասում են, քո անձնական շահն է գերակա։ Երբ որ մենք ասում ենք 680,000 մարդ գնացել ձայնատվել, ձայնատվել իր անձնական շահին, իր եսին, հանրային շահի գիտակցում չկա։ Իսկ ինչու չկա, որտեվ 91 թվականի բացի առաջին ընտրությունից, թեև այնտեղ կառավարիչ չեն ընտրում, այնտեղ ընտրում են Ղարաբաղ կոմիտե, որը Արցախը պիտի վերամիավորեն Հայաստանի, ոչ թե կառավարիչներ։ Դրանց 99% այդ մարդիկ, ովքեր ընտրվել են, եւ այդպես շրջան-շրջան հանձնելու են։ Եվ այդ պայմանավորվածությունները կարծում եմ, Միացյալ Նահանգներում հանդիպումներ կա եւ այլ։ Այդ պայմանությունը արդեն գետի վրա փաստաթղթային ծրագրերն ունի։ Եվ Գրիգորի Խաչատրյանի հետ ներ տարուշում ես խիստ կասկածում եմ, որ այնտեղ որոնց են գյուղացի համաձայնվել իր գյուղատնտեսական օգտագործման հողերը, իր տունը, իր նախնած երեսմաններ հանձնել, նաեւ զենք են վերցնել։ Առավել եւս այդ շրջանը ինքը ունի դեռևս բավական ամուր պաշտպանականը, որտեղ 94 թվականից մեր դիմաց հակառակորդը եղել, մենք պաշտպանական բնակեցել ենք այդ կառուցել։ Ես եղել եմ այդ բարակային կորպուսի իրավական հրաշալի զիգը իրավիճակը, եւ ադրբեջանցիներ բավականին խնդրեմա ցանկացած փոքր բացուց վերցնելը։ Ավելին մենք շատ եղել ունենք նաեւ երակայությունը իսկ նկատմամբ։ Իսկ այս տարածքները հանձնումը, վերջերս ես ասացի, բոլոր այդ տարածքները, որտեղ ադրբեջանը հավակումա վերցնել, մինչև 1 կիլոմետր մեր գյուղի սահմաններից մոտ ուրեմն 40 գյուղ, 40 գյուղի բարձունքներ տարածքները ադրբեջանը վերցնելու, հայկան են վերցնելու։ Մեկից մինչև 2.5 կիլոմետր 64 գյուղ հայ-ադրբեջանական սահմանի, որտեղ արդեն գյուղացին, որ գործ տանի 1-2.5 կիլոմետր հակառակորդի ուղի նշանակության ներքը, այդ մարդիկ չեն արել։ Այսինքն 104 գյուղ վտանգված է, որ այդ տարածքում մարդիկ ապրել, բախտի դատարկելու է։ Իսկ Գրիգորի Խաչատրյանը այն գեներալներից մեկն է, որ այս գործընթացը կոնկրետ տարածքը կոնկրետ տարուշի մազու ինք խանգարելու։ Ես ասում եմ պաշտպանական շրջանը որտեղից է։ Իջևան, նոյեմբերյան, վերջ, մինչև ճամբարդան, այս երկու բանակային կորպուսի պահպանության կամ պաշտպանության տարածքն։ Եվ այն սպիտակ թելերով կարած քրեական գործողը կոնկրետ Գրիգորի Խաչատրյանը ակնհայտ է։ Հաստաբաները շատ են ասել, չեմ ուզում որոշակի առողջության հանել այդ թեմայի վրա։ Այսինքն գեղձիկը այնքան ակնհայտ է, այն գործ սարը սարքել, որ ասում սպիտակ թելերով։ Եվ մենք, քանի որ այս պայմանը Գրիգորի Խաչատրյանը չի բանտարկված, օրինակ Միքայել Արզումանյանը իրա եւս գործ է կարող, որը պատերազմի ժամանակ պաշտպանական բանակի Ջալալ Արզումյանից հետո է նշանակվել։ Շուշի հետ կապված, մեր մյուս բարձունքի հետ կապված Այդասարի։ Կան նաև այլ սպաներ, հա, ավակ սպաներ, որոնք բանտարկված են։ Այսինքն իշխանությունների համար, ինչպես միշտ մեղավորներ ընտրվի, այս պահին զինվորականները ուղղակիորեն տիրակավորված են։ Ավելին ես համաձայն եմ Վահեի հետ, իր հոդված վական շատ դիպուկ եւ ճշգրիտ է նկատել, իդեպ ասեմ, մյուս ընկերներից մեկ ասաց նախապես, ապստրուն Վահե, ինչ ու ձեր ծրագրերը բացահայտել։ Այո, դրա տակ հենց մենք այդ նկատի ենք ունեցել, այստեղ միայն իր իրավունքի խնդիրը չի։
Այստեղ խնդիրա որտեղ Գրիգորի Խաչատրյանը ինքը պետականության, զինվորականության, սահմանը պաշտպանողի, խոսքից հետ չկանգնողի, քաջություն ունենալ, ունենալով ուսադիր վարչապետի պարտականություն կատարող կամ աթոռին վերընկած մարդու հրաժարականը պահանջելն է։ Ինքը որոշակի առումով իր մեջ խտացումա մի շատ կարևորագույն մեզ համար, կարևորագույն ուրեմն բնութագրիչն է։ Եթե պայմանավորվեցինք, ընդ որում, եթե ուշադրություններ դարձեն նախաձեռնության մեջ կան եւ զինվորականներ եւ ոստիկանության բարձրաշեն պայստազորում գտնվող եւ ԱԱԾ-ի նախին տնօրեններ կան 3 զոհված մտաների ծնողներ, կան մտավորականներ, այնպես որ սա պատական չի ընդրված այս ձևաչափով, ովքեր պետք են, ինքներ պատական չի 12-ը, կարծում հետագայում պետքները 12-ը վերաբերյալ խորհուրդ կասվի։ Եվ հիմա ինչ պետք է արվել։ Ես կարծում եմ, այո, համաձայն եմ վայ հետ, սա ինքը կարող է դառնալ, չեմ ասում, որ վստահաբար կդառնա, բայց ինքը փորձելու են այս օղակները եւ Երևանում, եւ մարզերում, առաջին հերթին Գրիգորի Խաչատուրովի պաշտպանության հետ կապված, մեր մյուս սպաների, մեր տղաների հետ կապված, ովքեր որ այսօր անիրավի կալանավորվել են, քրեական գործեր են հարուցվել, ինչու՞ չէ, եթե միասնականության մասին է, օրինակ ի՞նչ բան միասնականությունը։ Իդեպ ասեմ ձեզ, առաջին ասումիսը որ արվել, նաև ոգևորական Տաուշի թեմի առաջնորդը Բագրատ Սրբազան Գալստանյանը, հա, սա էլ պատական չի դեր։ Վերջերս մենք հանդիպեցինք Միապան հայրապետի հետ, սա էլ ևս պատական չի։ Եվ այստեղ որիցը մեկին այս նախաձեռնությանը իշխանությունը չի կարող կրցնել հին նոր, օրինակ, բոլորս ծառայել ենք եղել։ Եթե հին լինի, ամենամեծին ինքնը, ամենապրոֆեսիոնալ դրամաշուրթը։ Եվ նախորդ իշխանությունների կողմից բանուկ կերպով կառավարող, ուղղակի պահ եկավ այդ կառավարման նավակից իրական մեծ կառավարիչը տեղափոխեց այն նավակի մեջ, ասեց հիմա ինքը հինն է։ Այն գլխացել ու ուղղակի նախկիներ մտածում է թե իրացնա։ Հա թե ինչու է այսպես ինքը աջուձախ ինչ որ ուզում ցանկանում անում, որտեղ ունի մեծ կառավարիչ դրսից։ Եվս այդը, այո, եւ մենք անելու ենք այլեր, հիմնականում քաղաքի կնդաշում, բայց նաեւ կազմակերպչական, ինչ որ ուզում բացել փագացել, առանց որ մերս քննարկում է ու եթերում է, ինքը իր մեջ այդ քայլերը գաղտնիության էլեմենտ չկա, ոչ պետական, ոչ ծառայական, բայց այնուամենայնիվ մենք գիտենք, որ մեր դիմաց իրական հակառակորդ է։ Ես Փաշինյանիկոլին, ասենք մրցակից կամ բան չեմ տեսնում, ընդդիմադիր չեմ տեսնում, ինքը հակառակորդ է, դա ավելի խիստ գնահատական է դա, որտեղ ինքը հայլային շատ շամին են կարող էր անել։ Ուստիև շատ քայլեր մենք չենք բացելու, բայց այն որ մեր ժողովուրդը զանգվածային լրատվամիջոցները, փորձագիտական շրջանակները վստահաբար կիմանա, այո, մենք ամբողջ հարաբերությունը օղակներ ենք սարքելու։ Ընդ որում, ընտրությունը այդ օղակների այն սկզբունքների վրա նստացնելու, ինչ որ այս 12-ն է։ Ցկտելու ենք առավելագույն ժողովրդի մոտ, մեր հայրենակիցների մոտ, քիչ թե շատ, այսպես մաքուր, քիչ թե շատ անխոցելի մարդկանց ներգրավ, իսկ այդպիսիները փառք ասում շատ-շատ են, այնպես չի, որ հիմա, եթե ասում ենք 680,000 մաց են ձայնատվել, այնպես է, հրա այդ մարդկանց մեջ ճշմարտության լույսը, փառոսն արեն, տեսեք մեր ժողովրդին ճրաշանի ժողովրդ է, ամեն պիտակ կպցնում են, նույնիսկ ընդդիմադիրները հասկանալով կամ չհասկանալով, այս ժերխի չունեցի, այդպիսի բան չկա, այս ժողովրդները, որ Ադրբեջանի 91-94-ին, ունենալով Ադրբեջանը մեր նկատմամբ բոլոր ոլորտներում առավելություն, մարդկային, զենքի, դաշնակիցների, Թուրքիա 3 անգամ Բերդեն փորձեց պատերազմել, այդ նույն ժողովուրդ հաղթեց իր առաջնորդներով, զինվորականներով եւ քաղաքական թիմով իհարկե։ Հետաբար մեր ժողովուրդը շատ ավելի լավն է, դուք ժողովրդին այդ հույսը տվեք, ճշմարտության հույսը վարեք, տեսեք այդ ժողովրդից, այսօր ծնկած, հա, հուսալեկված ժողովրդից, անձնական շահը պետականի միշտ գերադասող ժողովրդից ինչ կվերածվի։ Եվ սրա որ բերել են, հենց բերել են մեր ժողովրդի այդ լավագույն մասին ուղղակի բան անելու, ոչնչացնելու։ Ես մեկ բառով ասեմ, 2018 թվականին իշխանության բերվեց ազնիվ տականքը, սրանց բոլորին, երբ որ նայում ես կենսագրականները ուրիշ մաղերով անցել, ինչ կենսագրություն ունի, ինչ այլասերումներով պղծությունների մեջ ընթարված, ինչ փոխրոմատների տակա, սա հատուկ է։ Հիմա ես չգիտեմ, իշխարված տեղի մեջ վերել Չերչիլի այդ խոսքը ասումա, նվաճելու համար մի խումբ դավաճաններ և հազարավոր հիմարներ։
Այսինքն հիմարը նա է, ես հիմարը վիրավորական իմաստով չեմ ասում, պարզամիտներ, որոնք գիտելիք չունեն, որոնք տնգիտության մեջ են, որոնց կարելի է անձնականով խախտել, գայթակղել, այնպես ինչպես եղավ, ասենք բոլոր ընտրությունների ժամանակ, բոլոր ընտրությունների ժամանակ ցանկացած քաղաքական թիմը ժողովրդին փորձել է փչացնել, այդ կաշատարով փչացրել է, նվաստացրել է, այդ 2 կոպեկ տալ է կամ ինչ-որ օգնություններ տալ է, դրա համար հիմա մարդիկ իրենց ես են անձնականը նայում, հլը տեսեք այն թիմը, որը որ առաջանա, որը հարայինը, հարայինի պետական դրոշը բարձրացնի, տեսեք այդ ասած նույն ժեղից ինչ բանակներ կկանգնեն, ես համոզված եմ առավել քան։